Գյուլենական շարժման առաջնորդ ԱՄՆ-ում բնակվող թուրք իսլամիստ գիտնական Ֆեթուլլա Գյուլենը դատական հայց է ներկայացրել Թուրքիայի վարչապետ Ռեջեփ Էրդողանի դեմ, իրեն զրպարտելու մեղադրանքով։ ԹԴ-ի ժամանի փոխանցման որպես փոխհատուցում նա վարչապետից 100 000 թուրքական լիրա է պահանջում։ Թուրքիայի ներքաղաքական լարված իրավիճակից հետո Էրդողանը Գյուլենին և նրա գաղափարակիցներին բազմիցս մեղադրել է իշխող կուսակցության դեմ դավադրություն կազմակերպելու և կոռուպցիոն հայտնի գործը սարքելու մեջ։ Այս գործի շրջանակում ձերբակալվել են Բարսեզիջան պաշտոնյաների որդիներ, որոնց հայրերը հրաժարականեր ներկայացրեցին, ինչին ի պատասխան պաշտոնազրկումներ եղան դատական և ոստիկանական համակարգերում։ Թուրքիայում ոստիկանական համակարգի զտումը շարունակվել է նաև փետրվարի 4-ին։ Հյուրիետ Դելի Նյուզը հայտնում է, որ վարչապետի անվտանգության վարչության 23 ծառայող է ազատվել աշխատանքից։ Հերացվածների թվում են նաև Էրդողանի թիկնապահները։ Միևնույն ժամանակ նոր նշանակումներ են եղել արտադատության, արդյունաբերության, էկոնոմիկայի և այլ նախարարություններում։